CNN-ի եթերում ամերիկացի դիվանագետը պաշտպանել է Մոսկվային։ ԽՍՀՄ-ում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Ջեյք Մեթլոքը հայտարարել է, թե որևէ փաստ չկա, որ Բուչայում կատարվածի մեղավորը Մոսկվան է։ Առաջին հերթին մենք չգիտենք, թե կոնկրետ ինչ է եղել Բուչայում, ու ապացույցներ չունենք, որ դա Ռուսաստանն է արել։ Ուկրաինական Բուչայի խաղաղ բնակիչների սպանության համար Մոսկվան ու Կիևը շարունակում են միմյանց մեղադրել։ Մոսկվան վստահ է, սա բեմադրություն է, որը համատեղ ուժերով կազմակերպել են Ուկրաինան ու Արևմուտքը։ Իսկ սկզբանե պարզ էր, որ այս սադրանքի նպատակն է վարկաբեկել ռուս զինվորականներին, ինչպես նաև քաղաքական ճնշում բանեցնել Ռուսաստանի վրա։ Վստահ եմ, որ ձեզնից շատերը չգիտեն, թե ինչպիսինն են ռուս զինվորականները։ Նրանք ոչ մի կապ չունեն այդ մեղադրանքների, հատկապես քաղաքացիական բնակչության նկատմամբ վայրագությունների հետ։ Ռուսական կողմը Երևանից պնդում է, որ իր զորքը արդեն 4 օր է Բուչայում չէ ու չէր կարող կապ ունենալ սպանությունների հետ։ Ուկրաինայի նախագահը եղել է Բուչայում արյունալի իրադարձություններից հետո սեփական աչքերով տեսել քաղաքը։ Զելենսկին ասել է, թե չի հավատում, որ խաղաղության պայմանագիր կնքելուց հետո Մոսկվան հանգիստ կթողնի Ուկրաինան։ Մենք հասկանում ենք, որ եթե նույնիսկ ստորագրենք ամենահզոր պայմանագիրը, Ռուսաստանը կարող է 2 տարի անց նորից վերադառնալ։ Ամերիկյան New York Times պարբերականը հետաքննություն է սկսել պարզելու կատարվածը։ Պարբերականի լրագրողները պնդում են, որ Բուչայում խաղաղ բնակիչները սպանվել են այն ժամանակ, երբ ռուս զինվորականները դեռ քաղաքում են եղել։ Նրանք վերլուծել են Maxar Technologies-ի տրամադրած արբանյակային պատկերները ու եզրակացրել, որ ավելի քան 3 շաբաթ առաջ արդեն բազմաթիվ բնակիչներ սպանված են եղել քաղաքում։ Ջո Բայդենը պատերազմական հանցագործ է անվանել Պուտինին։ Բուչայից ստացած նկարները ստիպում են ինձ Պուտինին ռազմական հանցագործ անվանել։ Մենք պետք է շարունակենք Ուկրաինային տրամադրել այն զենքերը, որոնք անհրաժեշտ են պայքարը շարունակելու համար։ Ռուսաստանի արտգործնախարարը Պուտինի հասցեին վիրավորական արտահայտություններ անող Բայդենին անվանել է մաքուր խիղճ չունեցող գործիչ։ Շատ ամերիկացի քաղաքական գործիչներ, որոնք հայտնի պատրվակով պատերազմ սկսեցին Իրաքում, որոնք ոչնչացրին Լիբիան ՆԱՏՕ-ի գործընկերների հետ, որոնք ներխուժեցին Սիրիա, մաքուր խիղճ չունեն։ Բուչայի ողբերգական իրադարձություններից 1 օր անց Եվրոպան սկսել է արտաքսել ռուս դիվանագետներին։ Գերմանիան 40, Դանիան 15, Իսպանիան 25-ին է պատրաստվում արտաքսել։ Պաշտոնական Բեռլինը հայտարարել է, որ Ռուսաստանի դեսպանատան անդամները անցանկալի են Գերմանիայում։ Պաշտոնական Մոսկվան խոստացել է պատասխանել Եվրոպային։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։